Ուկրաինային մահաբեր պաշտպանական զենք տրամադրել է շրջադարձային կետ կհանդիսանա Ռուս-ամերիկյան հարաբերություններում։ Մինչ այժմ ԱՄՆ միայն ոչ մահաբեր ռազմական զինատեսակներ է տրամադրել Ուկրաինային, սակայն որոշ փորձագետների կարծիքով վաղուց ժամանակն է դիմել ավելի կոշտ քայլերի, որոնք միտված կլինեն Ռուսաստանի ագրեսիան զսպելուն և կօգնեն զգոն պահել Ռուսաստանի աջակցությունը վայելող անջատողականներին։ Չեմ կարծում, որ Ուկրաինայի հարցում Ռուսաստանը մեզ ավելի կարուցողական համագործակցության տարբերակ է առաջարկում, այնպես որ կարծում եմ, ժամանակն է վերանայել և վերարժևորել մեր ռազմավարությունը։ Որոշ փորձագետներ գտնում են, որ հարկավոր է հակազդել Ռուսաստանին այն բանից հետո, երբ Մոսկվանի պատասխան Ռուսաստանի դեմ Միացյալ Նահանգների սահմանած նոր պատժամիջոցների հայտարարեց 775 ամերիկացի դիվանագետների արտաքսման մասին։ Ինչևէ, ընդդիմախոսները անհանգստացած են, որ Ուկրաինային մահաբեր պաշտպանական զենք տրամադրելով ԱՄՆ-ը էլ ավելի կսրի Կրեմլի և Վաշինգտոնի հարաբերությունների ներկա լարվածությունը։ Կարծում եմ ավելի խելամիտ կլինի վերանայել ուկրաինացիներին տվող զինատեսակների ցանկն ու ռազմական օգնության փաթեթը։ Պետք է հաշվի առնել, որ բարդ մարտերն արդեն անցյալում են ու հեռանկատ լինելով կենտրոնանալ ուկրաինական բանակի հզորացման և երկարաժամկետ սպառազինման վրա։ ԱՄՆ-ի կողմից ուկրաինական բանակի նոր զինատեսակների տրամադրումը Կիևի համար ավելի շատ քաղաքական և բարոյական խթան կհանդիսանա, գտնում են վերլուծաբանները։ Ըստ կանխատեսումների Սերգեյ Լավրովը չի շրջանցի այս հարցը ԱՄՆ-ի հատուկ բանակգնաց Քրտ Վոլքերի հետ Մոսկվայում կայանալիք առաջիկա հանդիպման ընթացքում։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։